Շնորհակալություն, պարոն վարչապետ, նախ կցանկանայի ողջունել ձեր այն որոշումը, որով մակսատունը Երևանից տեղափոխվելու է առաջիկայում Գյումրի, այս որոշմամբ խտանում ենք մեր համայնքների համաչափ զարգացումը և հուսով եմ, որ ձեր կողմից նմանատիպ որոշումները կլինեն շարունակական, ոչ միայն Շիրակի մարզում և Գյումրիում, որպեսզի մեր մարզերը նույնպես հնարավորություն ունենան զարգանալու շրջանառությունների տեսանկյունից, իսկ հարցս վերաբերվում է մամուլում շրջանավող լուրերին և մասնավորապես Գազպրոմ Արմենիա ընկերության աշխատակիցների կողմից բարձրացված այն հարցը, որ Գազպրոմ Արմենիան պատրաստվում է շուրջ 3000 աշխատակիցների կրճատել, մասնավորապես Շիրակի մարզում աշխատակիցների թիվը կազմում է 450-ը, որոնցից 120-ը մոտ կրճատվելու է և իմ տեղեկություններով ամսի 19-ին նրանք ծանուցվելու են այդ դրա վերաբերյալ, ցանկանում եմ իմանալ տեղյակ է արդյոք մեր կառավարությունը այս հարցի շուրջ և ինչպիսի մեխանիզմներ են մշակվում այս մեծածավալ գործընթացը կրճատումները կանխելու համար, որովհետև մեծ սոցիալական խնդիր կառաջացնի իմ կարծիքով։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հարգելի պատգամավորներ, հատկապես շնորհակալություն հարցի համար, ես չեմ կարծում, որ նման մասսայական կրճատումների մասին իրականում որևէ ընթացք կամ խոսք է գնում, որովհետև կրճատումները կամ օպտիմալացումը ընկերության գործունեությամբ պայմանավորված է լինելու, եթե լինի, զուտ իրանց ներքին այսպես ասեմ, կառավարման համակարգի զարգացմամբ, այսինքն, եթե խոսում ենք նույն տեսուչների մասին, տեսուչների քանակը, որը այսօր կա, գուցե անհրաժեշտ չլինի, որովհետև փոխվել են հաշվիչների ձևերը, օրինակ, և օնլայն հասանելիություն են ստացել, և կան տենց տեխնոլոգիական զարգացման և կառավարչական զարգացման մի շարք ուղություններ, որոնց արդյունքում աշխատակիցների քանակը գուցեև կկրճատվի, բայց իհարկե տենց հազարավոր այդ մամուլում հրապարակված հազարավոր թվեր կամ հազար թվերը ես վստահ եմ, որ իրականությանը չեն համապատասխանում։ Բայց ինչպես ցանկացած ընկերություններում, այո, էվոլյուցիոն զարգացման փուլում որոշակի կրճատումներ չբացառենք։ Շնորհակալություն, կարծում եմ այդ կրճատումները կապված են գազի կնի թանգացման հետ, քանի որ սպառողների համար գազը չի թանգացվում և այս ճանապարհով է գնում Գազպրոմ Արմենիան, այսպես ասած օպտիմալացնում են, բայց այդ տեսուչ կրճատվող տեսուչները մեր քաղաքացիներն են, որոնք միջին վիճակագրական աշխատավարձ են ստանում և կոնկրետ Շիրակի մարզում մոտ 100-ից 120 աշխատակիցներ կրճատվելու են։ Շուտով, եթե կրճատվան, կարծում եմ այդ ժամանակ ուշ կլինի, կցանկանայի, որպեսզի հիմա միջամտվեր, ինչ-որ մեխանիզմներ առաջարկվեր Գազպրոմ Արմենիային, որպեսզի այդ կրճատումները չիրականան այն։ Տեսեք, իհարկե մեր ցանկությունն է և բոլորիս ցանկությունն է, որպեսզի որևէ կրճատում չլինի, բայց մենք խոսում ենք գազի գնի մասին և սպառողների բեռի մասին։ Եվ եթե միևնույն ժամանակ հանդուրժենք կամ փորձանենք, որպեսզի ընկերությունը հավելյալ ծախսեր անի կամ ավելորդ ծախսեր անի, իհարկե դա ազդեցություն կունենա տարիֆի վրա, բացասական ազդեցություն և կտարածվի սոցիալապես բոլոր խմբերի վրա։ Հիմա ողջամտության շրջանակներում իհարկե ամեն ինչ պետք է անենք, որ նվազագույնի հասցնենք հնարավոր կրճատումները, բայց այնուամենայնիվ պետք է նաև ողջամտության սահման լինի, ինչը որ վերաբերվում է ցանկացած ընկեր, այսօր չկա մի որևէ ընկերություն, կազմակերպություն կամ հաստատություն, որ կրճատում չանի, որովհետև կյանքը զարգանում է, տեխնոլոգիաները զարգանում են, բարեփոխումներ են իրականացվում, ինչը որ բերում է կրճատման։
եւ ասել դոգմատիկ, որ այո, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի որևէ ընկերություն ու որևէ կրճատում չլինի, դա հնարավոր չի աշխարհում, դա միայն Հայաստանի չի վերաբերում, բայց այնուամենայնիվ լսեցինք ձեզ եւ միշտ լսել ենք եւ իհարկե ամեն ինչ կանենք, որպեսզի նմանատիպ խնդիրները սահուն լուծվեն մեր լիազորությունների շրջանակում։ Շնորհակալություն։